Մեր ազգի ձեռներեց և ստեղծագործական միտքը, չունենալով նպաստավոր պայմաններ արարելու և զարգանալու Հայաստանում, շարունակում է գաղթել երկրից։ Իսկ ազգի ձեռներեց և ստեղծագործ Սփյուռքյան հատվածը զերծ է մնում իր կարողությունները Հայաստանում օգտագործելուց։ Օտարերկրյա ներդրումների համար Հայաստանը շարունակում է մնալ ռիսկային երկիր տնտեսական կայունության դիտանկյունից։ Հայաստանը իր կայուն տնտեսական առաջընթացի ապահովման գործում շարունակում է անտեսել մրցակցային տնտեսական միջավայրի ստեղծումը, տնտեսության ստվերային մասի վերացումը, տնտեսության ճյուղերի մենաշնորհացման կանխումը, առկա մենաշնորհների վերացումը, բնական մենաշնորհների արդյունավետ կառավարումը և վերահսկումը, ներդրումների խթանման հեռանկարային ծրագրի իրագործումը, տարածքային սոցիալ-տնտեսական զարգացման համաչափությունը, տնտեսության կառուցվածքում գիտատար ճյուղերի ապահովումը, բնապահպանական մաքուր տեխնոլոգիաների կիրառման գերակայության ապահովումը, արտահանման խթանումը, էներգակիրների ներմուծման ուղիների և արտադրության ձևերի բազմազանեցումը, դիվերսիֆիկացիան, հանրապետության տրանսպորտային համակարգի, երկաթգիծ, խողովակաշարեր, ավիաուղիներ, ավտոճանապարհներ, տարածաշրջանային տարանցիկ ապրանքափոխադրումների համակարգում ներգրավումը, մաքուր շրջակա միջավայրի բնական պաշարների պահպանությունը և օպտիմալ օգտագործման ապահովումը։ Վերը թվարկված չափանիշները ժամանակակից զարգացած տնտեսությունների կարևոր բաղադրիչներն են։ Տարիներ շարունակ այս չափանիշների անտեսումը և այժմ նույն քաղաքականության իրականացումը հանգեցրել են հայ հասարակության բացարձակ բևեռացման։ Հայաստանում ապրող քաղաքացիների շուրջ 90%-ը չի կարող օգտվել սոցիալական արդարության պետական արդյունավետ երաշխիքներից։ Աղքատության մեջ գտնվող մարդկանց քանակը հասել է շուրջ 1 միլիոնի։ 65 տարեկանից բարձր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կազմում են բնակչության 11%-ից ավելին։ Մասնագիտական կրթության, առողջապահական և սոցիալական ծառայությունների մատչելիության մակարդակը դարձել է խիստ անբավարար։ Այս ամենի հետ մեկտեղ պետության տնտեսական կառավարման խումբ կազմող ինստիտուտներում տիրում է անվերահսկելի ճգնաժամային իրավիճակ։ Ազատ շուկայական տնտեսության, սոցիալական շուկայի բացակայությունը և ֆինանսա-բյուջետային ապաշնոր ու իրավիճակային կառավարումը հանգեցրել են զանգվածային թռիչքային գնաճի և քաղաքացիների զանգվածային աղքատության, պետական գազապետարանում ոսկու պահոստի և այլ թանկարժեք իրերի բացակայություն, փոխարժեքի տատանումների նկատմամբ բացարձակ անպաշտպանություն, 2018 թվականի պետական բյուջեի հսկայական դեֆիցիտ, որը համալրելու համար օլիգոպոլ կառավարությունը դիմել է ծայրահեղ մեթոդների, թանկարժեք իրերի պահոստի ֆոնդի վաճառքի, մի շարք հարկատեսակների դրույքաչափերի ավելացման, ապրանքներ և աշխատավարձ։ 2018 թվականի ավարտին Հայաստանի պետական պարտքի հանրագումարը կկազմի շուրջ 7,2 միլիարդ դոլար։ 2018 թվականի պետական պարտքի սպասարկման գումարը 310 միլիոն դոլար, կամ պետական բյուջեի շուրջ 10%-ը։ 2018 թվականի արտաքին պարտք հարաբերակցության ճգնաժամային 60%-ի շեմի անցում։ Մենաշնորհային տնտեսություն 2018 թվականի Հայաստանի պետական բյուջեի կատարման բացառիկ կախվածություն արտաքին ֆինանսական աղբյուրներից։ 2018 թվականին նորանկախ Հայաստանի Հանրապետությունը ոչ մրցունակ պետություն է և այն կարող ենք դասել ձախողված պետությունների շարքին, որտեղ տնտեսական մրցակցությունը տեսանկյունից առկա է քաղաքական ռիսկ, ինչի հետևանքով առաջացել է ապրանքների և ծառայությունների մատուցման պարտքերի տոկոսադրույքերի մարման դիմաց վճարելու անկարողություն, իսկ ներդրումների վերադարձը դարձրել է անհնարին։